Բարև ձեզ, սա փորձնական դեմո դաս է, մեզ հետ այսօր Ալեքսանդրն է, նա ուզում է հանձնել TOEFL-ի քննությունը, բայց ունի որոշակի հարցեր, որոնք վստահ եմ բոլոր մարդիկ, ովքեր ուզում են հանձնել այս քննությունը, սկզբից ունենում են։ Ալեքսանդր։ Բարև ձեզ, ես ուզում եմ ընդունվել ամերիկյան բուհ և ընդհանուր գիտեմ, որ պետք է TOEFL քննություն հանձնեմ, բայց ծանոթ չեմ կոնկրետ ինչ ֆորմատ կա և ընդհանրապես ոնց են այդ քննությունը հանձնում, Արման կարող ես ծանոթացնել ինձ հիմնական ասպեկտների հետ և երևի թե ինչ-որ փորձնական բան պետք է, չէ՞, այսօր անենք։ Հա, փորձնական խոսակցական մասի դաս կանենք, խոսակցական դասը խոսակցական մասը TOEFL-ի քննության 4 մասերից մեկն է, քանի որ հարցրեցիր քննության մասին, մի քիչ պատմեմ, ոնց որ ասացի 4 մասից է բաղկացած, սկսում է reading section-ից, որտեղ 3 կամ հնարավոր է 4 տեքստ է լինում, բայց հիմնականում 3 ու պետք է բնականաբար պատասխանվի կամ 30 կամ 40 հարցի։ Հարցերը տեքստին վերաբերյալ են ու տեքստերը հիմնականում գիտական թեմաներով են, ակադեմիկ և գիտական։ Հետևում է իրան listening section-ը, այստեղ կամ 4 կամ 6 listening segment-ներ են, այսինքն աուդիոներ են, որոնք պետք է լսես ու հետո պատասխանես հարցերին։ Որպես կանոն ինքը ուղղակի ավելի, եթե հասկանում ես ինչ ես լսում, ինքը դառնում է ավելի հեշտ reading section, որովհետև հարցերը ավելի հեշտ են, քան reading section-ում։ Դրանից հետո քննության ժամանակ ունենալու ես 10 րոպեանոց break, հանգստանալու ես ու անցնելու ես speaking section-ին, որում դու ունենալու ես 4 հատ հարց։ TOEFL-ին բնորոշ բոլոր սեկցիաներում ամեն ինչ ակադեմիկ, գիտական, համալսարանի, մթնոլորտի թեմաներով է։ Օրինակ, եթե համեմատություն տանենք IELTS քննության հետ, որը OS-ում մենք նույնպես պատրաստում ենք մարդկանց, IELTS-ի թեմաները ավելի առհասարակ ու առօրյա են։ TOEFL-ինը կոնկրետ համալսարանի մթնոլորտի թեմաներ են։ Օրինակ, reading section-ները, ոնց որ ասացի, իրանք ակադեմիկ գիտական թեմաներով գրված տեքստեր են, speaking section-ը հիմնականում համալսարանում կատարվող բաների մասին խոսակցություններ են։ Իրան հետևում է writing section-ը 2 հատ շահադրությունով, շահադրությունները նույն տիպի չեն, տարբեր են, integrated and independent։ Integrated շահադրության ժամանակ դու կարդում ես կարճ տեքստ ու լսում ես կարճ պատմվածք ու հետո իրանց հետ ընդհանրացնելով գրում ես շահադրություն։ Independent essay-ը, անկախ essay-ը, ոնց որ անուն ասում է, դու ուղղակի ունես թեմա, որի բաղ պետք է գրես essay։ Ընդհանուր քննությունը տևում է 3.5 ժամ կամ 4 ժամ, կախված եթե այդ ավել բաները, որ օրինակ կարող է մի հատ ավել տեքստ լինի կամ listening segment-ները մի քիչ շատ լինեն, դա էքսպերիմենտալ հարցերի արդյունքն է։ Էքսպերիմենտալ հարցերի համար դու չես գնահատվում, գնահատական ոչ կորցնում ես, ոչ ձեռք ես բերում, բայց քննությունը իրանք երկարացնում են։ Հարցեր։ Չէ, հարցեր չկան, ամեն ինչ պարզ էր։ Ասեմ, որ քննությունը դժվար է բնորոշել որպես հեշտ կամ որպես դժվար, որովհետև ամեն ինչ կախված է քո ընտրած համալսարանից, ուր ես ուզում դու ընդունվես ու ինչ գնահատական է քեզ կոնկրետ պետք։ Եթե ընտրել ես նենց բուհ, որ հեշտ է ընդունվել, գնահատականը որպես կանոն ցածր է լինելու։ Եթե ուզում ես ընդունվես Օքսֆորդ, բնականաբար պետք է բարձր գնահատական ստանաս ու ավելի շատ աշխատես, ավելի շատ աշխատենք ավելի ճիշտ ասած։ Իսկ օրինակ ինչ-որ միջին գնահատական կա, որից հետո որ համալսարանների մեծ մասը ընդունում են, թե չէ։ Համալսարանների մեծ մասը, եթե իրանց մեջ ներառում են աշխարհի 100 ամենալավ համալսարաններից 90-ը ենթադրենք, ոչ թե top 10-ը, ուրեմն պետք է մոտավորապես 105-ից ավել հավաքես, 120-ից 105, որ արխային լես, որ ընդունվել ես այդ համալսարաններ։ Եթե դու հավաքել ես 110-ից ավել, տենց համալսարան չկա, որ ավելի բարձր պահանջ ունենա, քան 110-ը։
Hence 105 արդեն 105-ից ավել շեմը դու արդեն խոսում ես աշխարհի բնակչության այդ TOEFL հանձնողների սեգմենտի 5%-ից 10%-ից 5%-ի մասին կախված տարիից։ Այսինքն հեշտ չի տենց գնահատական ստանալը, բայց անհնարել չի։ Իսկ օրինակ ինպես intermediate ունեցող անգլերենի մակարդակ ունեցողի համար ինչքան ժամանակ կպահանջվի, որպեսզի գոնե մի 100 կամ 103 հավաքել։ Ամեն ինչ կախված է նրանից ինչքան շատ ես դու պատրաստ աշխատել, որովհետև իմ աշակերտները ինչքան աշխատում են, ես էլ իրանց զուգահեռ, իրանց ավելի շատ էլ փորձում եմ առաջ բրդեմ, բայց որպես կանոն, մի քիչ առաջ մենք քո անգլերենը ստուգեցինք, քո level-ի մարդը եթե աշխատի շատ ճգնաժամ տենց մոտ 3 ամսում հնարավոր է ունենալ անցնել 100-ի շեմը, երաշխավորված չի, բայց շատ աշխատելու դեպքում հնարավոր է։ Մարդիկ որպես կանոն արդեն upper intermediate advanced level-ով որ գալիս են, արդեն անգլերենում իրենց լավ են զգում, եղել է, որ 1 ամիսն էլ է հերիք եղել։ Բայց ամեն ինչ կախված է այդ երկու ֆակտորից, level-ից անգլերենի ու պատրաստակամությունից աշխատել։ Շատ լավ։ Անցնենք մեր speaking segment-ին։ Listening. Okay, ուզում եմ այս հարցը կարդաս հիմա։ Some people prefer to buy new books, while some people would like to buy used books. What is your opinion? Հարցը հասկացար։ Հա, միայն այսինքն ես այդտեղ պետք է խոսամ տարբերության մասին, հա, օգտագործված եւ նոր գրքերի, ինչ որ մարդիկ նախընտրում այս կամ այն, հա, տենց է հարցը։ Որոշ մարդիկ, some people prefer to buy new books, որոշ մարդիկ նախընտրում են գնել նոր գրքեր, while some people would like to buy used books, որոշ մարդիկ էլ նախընտրում են օգտագործած գրքեր։ What is your opinion? Քո կարծիքը ինչ է, որն է ավելի նախընտրելի։ Now, որպես կանոն 40 վայրկյանանոց տայմեր ենք ունենում այս speaking-ների համար, ոնց որ քննության ժամանակ, բայց նաև 15 վայրկյան պատրաստվելու ժամանակ ենք ունենում, բայց հլավոր արի ազատ ուղղակի խոսա, տենանք մոտդ ոնց է ստացվում։ So today there are many opportunities to buy books. People can buy either new or used ones, or even can buy online versions of the books. But ես քեզ ընդհատեմ հիմա, քանի որ մի հատ կարևոր բան կա այստեղ։ Դու ունես քեզ տված երկու տարբերակ այս հարցում, то есть կամ օգտագործած, կամ նոր։ Դու արդեն ավելացնում ես քո սեփական տարբերակը on-line գրքեր։ Ու այդ չես կարող անես։ Միշտ հարցը քեզ սահմանափակելու է ու ասելու է կամ ես, կամ են, կամ 3 տարբերակ, կամ 2 տարբերակ, դու պետքա առաջնորդվես ըստ այդ տարբերակների։ So please start over. People have many opportunities to buy books. They can buy either new or the used books, and in my opinion, it is better to buy a new book because first of all it has ավելի նոր տեսք. Well, it looks new, it feels new, like describe it like that. It feels new, it looks new, it's more appealing maybe, it looks nicer. Ընդհանրապես աշխատի պարզ խոսած, մի քաշվի պարզ խոսալուց, ավելի լավ է խոսած պարզ, հասկանալի, ճիշտ բառերով ու միտքդ լինի ոնց որ սկզբից մինչև վերջ ճիշտ, քան ընկնես բարդ մտքերի հետևից, բարդ
տերմինների հետևից ու սա խառնես իրար։ Շատ լավ է, եթե կարաս ու վստահ եմ, որ մի քանի ամիս հետո սփիքինգի վրա աշխատելուց հետո մոտդ կստացվի։ Բայց քանի դեռ նոր ենք սկսում, ավելի նախընտրելի է, որ դու ճիշտ կառուցվածք պահես ու կանաս սկզբից մինչև վերջ խոսես։ Okay? So let's keep it simple, right? It looks nicer. Okay, it looks nicer, and the second thing which I want to mention is that it depends on what kind of book the person want to buy. If it is let's say a literature, yes, in that case I would prefer a new one. If it is like some tutorial or some kind of academic one, I would buy a second-hand book, let's say like this, because there you have already notes, maybe some unfamiliar maybe? Unfamiliar words, phrases, which you would not be required to like search in Google or in vocabularies. So, right. Not bad. Ընդհանրապես միշտ ավելի ճիշտ է ամենասկզբից դու ընտրես այն տարբերակը, որով հեշտ է խոսալը, քան այն մեկը, որը քո կարծիքով նախընտրելին է։ Իմ կարծիքով այս պարագայում ավելի հեշտ է խոսալ used book-երի մասին, որտեղ իրանց մասին շատ ավելի լավ բան կարաս ասես։ Մեկը այդ քո հիշատակած նշումները, բաները, երկրորդը որ բնությանը վնաս չես տալիս, օրինակ it's good for the nature, right? If you buy new books, you're basically wasting paper because it's already on the same information is available on the used books. Anyway, what չէր, բայց ալի հիմա փորձենք տայմերով, okay? Ինչքան էր իմ ժամանակը։ Այս մեկը չէի չափում, այս մեկը ուղղակի ուզում էի դու ազատ խոսաս, հիմա 40 վարկ եմ։ 45 վարկ։ Yes. One second. Երևում է տայմերը։ Հա։ Okay, արի stop watch-ով անենք, ավելի լավ է երևում։ Okay? Ready? Ready. Now, եթե հանկարծ ժամանակը անցնես, ուղղակի շարունակի խոսալ, քննության ժամանակ չի ձայնագրվելու իհարկե, բայց հիմա չեմ ուզում քեզ ընդհատեմ, եթե խոսում ես։ Так что 45-ը եթե անցնի, խոսա։ Այս ուղղակի այստեղ է, որ դու ավելի լավ պատկերացնես, այդ ինչ է նշանակում, էլի այդ սահմանափակ ժամանակի մեջ խոսալը։ Okay. Right. 3, 2, 1, go. First of all, I would like to mention that there are people who prefer new books and people who prefer the used ones. It also depends what kind of book you are buying. If it is a literature or some art book, I would like to buy a new one because it has a nicer look and it looks fresher in general. But if it is a tutorial or some kind of I don't know, other kind of book which will I would like to buy a used one because there you have more options to get more knowledge. Sense one. Right. Շատ վատ չէր ժամանակը, սկզբի համար։ Հիմա անդրադառնանք մի հատ ուրիշ սխալի, որը ուղղելու դեպքում վստահ եմ մի քիչ ժամանակդ կլավանա։ Դու չես կարող երկու տարբերակի հետ համաձայնվես։ Հա։
Դու կարաս մենակ մի տարբերակ ընտրես, որտեղ ինքը քեզ կոնկրետ հարցնում է որը այս երկուսից։ Այսինքն մեկի վրա կենտրոնանա։ Yes, կենտրոնացի մեկի վրա։ Հիմա որպես կանոն, երբ որ արդեն այս սխալը աշակերտներից ցույց եմ տալիս, իրանք սկսում են ավելի քիչ խոսալ։ Միանգամից ասեմ, ինչ կարաս անես, երբ որ զգում ես, որ չգիտես էլ ինչ խոսաս, կարաս մյուս տարբերակին անդրադառնաս, բայց քննադատորեն։ Ինչի է մյուս տարբերակը վատ տարբերակ։ Բայց դա անում ես մենակ այն դեպքում, երբ որ ասենք մոտդ 20 վայրկյան ժամանակ է մնացել։ Այսինքն, եթե 5 վայրկյան ժամանակ է մնացել, դες մի հատ պատմություն պատմեմ իմ աշակերտուհիներից մեկի հետ կապված։ Ինքը քննության ժամանակ հասել էր 40-րդ վայրկյանին ու ասում է տեսա տայմերը, տեսա որ 5 վայրկյան է մնացել, սկսեցի մտածել սենց մեկ է տեսա որ անցել է ժամանակը։ Ու ինքը հետո խառնված էր իրար, որ վայ 5 վայրկյան չեմ խոսացել, ինչ անելու գնահատականս ընկնելու է բաման, կատարյալ 30 ստացավ, 30-ից 30 ստացավ ինքը միևնույնն է սփիքինգի համար։ Այսինքն քիչ խոսալը հա նախընտրելի չի, բայց նենց էլ չի, որ դու այդ 5 վայրկյանի խաթր պետք է սկսես վռազել, բան անել, մի բան արագ ասես։ Եթե 5 վայրկյան է մնացել, օքեյ է, կարաս ուղղակի շարունակես։ Բայց եթե երկար ժամանակ ունես, հա պետք է մտածես մի բան ասես, ու այդ պարագայում արդեն այդ քննադատելը մյուս տարբերակի կարող է քեզ օգնի։ Okay, let's go there. 3, 2, 1. So I would like to say that I prefer used books because in our houses, and I think that it's a general phenomena that many people have used books like from Soviet times, and that is why many people do not need to buy new books. So me either. I'm also preferring to read over the books which are in our home rather than to find a new one and find out that we already have this in our bookshelf. Right. Ժամանակը միանգամից ավելի լավ էր։ Քերականական տարբեր ժամանակաձևային սխալները, որ դու ունես, դրանց վրա պետք է աշխատենք հետագայում։ Պետք է միանգամից զգուշացնեմ, որ քեզ շատ հետաքրքիր բան process չի ու բավականին դանդաղ ու ջանջալ է։ Ձայնագրելու ենք քո խոսածածը, իրար հետ լսելու ենք քո ասածները ու ֆիքսելու ենք սխալներդ ու նորից ես խոսալու։ Հիմա քանի որ այսօր մի քիչ ընդհանուր evaluation դասա, ես փորձում եմ հասկանամ ինչ տա թույլ, ինչի վրա պետք է ամենասկզբից աշխատենք, այդ process-ը կթողենք մեր հաջորդ դասերի համար։ Արի ուրիշ հարց վեկալենք։ Տենում ես էկրանս մի վայրկյան։ Right. Now please read the question. If you are going to choose a roommate, which of the following qualities is the most important to you? Clearness, friendliness, quietness. So, Steph, Eli, make it պետք է խոսամ, հա, այդ երեքից մեկի վրա պետք է կենտրոնանամ։ Այո, երբ որ դու ունես տարբերակներ, միշտ ընտրում ես մի տարբերակը։ Նա հարցը հասկացա։ Եթե պետք է մեկի հետ սենյակ կիսեմ, որ բանը կընտրեմ, հա, որ իր որակը կընտրեմ, մաքրությունը, ընկերասիրություն, հա, friendliness, եւ կամաց լինել։ Yes, լուր լինելը։ Now, արի քեզ մի քիչ ժամանակ տանք, 10-15 վայրկյան, որ դու մտածես հարցի մասին ու սկսենք միջով։ Պատրաստ ես։ Okay.
So if I had to choose a roommate, I would choose the second option, friendliness, because in that atmosphere you will find common ground faster, and you will have an opportunity to negotiate with your roommate and maybe like found some schedule of cleaning room or coming to room at this or that time. Well, I would choose the second one. Right. Ժամանակը էլի վատ չէր։ Մի հատ sense բան, բոլորս էլ երբ որ անգլերեն ենք սովորում ու հասնում ենք ինչ-որ level-ի, որի ժամանակ կարող ենք խոսանք, ոնց որ դու հիմա, այդ ընթացքում, այդ սովորելու ընթացքում մենք մի քիչ բարդ ու առօրյա կոնտեքստում չօգտագործվող բառեր ենք հավաքում մեր բառարանում։ Ու հաճախ չգիտենք ոնց իրանց օգտագործենք, բառացի թարգմանելով, օրինակ դու օգտագործեցիր negotiate բառը։ Էդի բանակցել բառն է, մի քիչ առօրյա կոնտեքստում roommate-ի հետ փոխհարաբերությունների անելու որոշելու չեն նստում բանը սեղանի շուրջ ու բանակցություն վարում։ Ավելի շատ ճիշտ կլիներ տեսել agree on schedule, something like that, համաձայնվել ինչ-որ օրվա ժամերի, ով ինչ պետք է անի։ But overall, not bad. Ուղղակի էլի եմ ասում, այս փուլում պարզ խոսալուց մի քաշվի։ Հետագայում այդ բարդ բառերը, որ մենք մեր բառարանային վարժություններով ու դասերով սովորենք, իրանց ավելի ճիշտ ու ավելի լավ կօգտագործես վստահ եմ։ Բայց հիմա միշտ մտածի իմ իմացած ամենապարզ ձևը սրա ասելու որն է, որ ճիշտ է։ Okay? Okay. Right, արի մի հատ էլ հարց նայենք։ Երևում է հարցը։ Չէ։ Այս timer-ն ա դեռ։ Հիմա պետք է որ երևա։ Հա, երևա։ Some people prefer to finish the assignment a long time before the due date, while others prefer finishing assignments right before the due date. Which one do you prefer? So due date հանձնելու օրը։ Հա, հարցը շատ հարազատ է։ Փորձեմ մաքսիմալ բաց պատասխանել։ Հիմա timer-ը դնելու եք, թե Հա, քեզ մի քիչ ժամանակ եմ տալիս, որ մտածես։ Ready? Ready. Okay, let's go. Some people prefer to finish the assignments just due date, before the due date. So I am one of that people because I find it hard to finish the assignment long before the due date because in that case, based on my own experience, I can say that in that case I gain lower marks. I don't know why it is happening so, but it is a common thing for me, so I prefer to finish it just before the due date. Right. Բացի մի քանի սխալներից, օրինակ, I'm one of those people, ոչ թե I'm one of that people, ունդեղ էլի ուրիշ մանրմուներ բանը, շատ դուրս եկավ քո մոտեցումը, որ դու խոսում ես անձնական փորձից։ Այսինքն իմ փորձը ինձ ցույց է տվել, որ սենց։ Ընդհանրապես TOEFL-ում էդի շատ թեկուզ նաև writing section-ում, թե speaking section-ում անձնական փորձից խոսալը շատ նախընտրելի է։ Որտեվ քո պատմածը սարքում է ավելի հոգեհարազատ լսողի կամ կարդացողի համար։ Okay. Նո speaking section-ը հլա որ այսքանով սահմանափակվենք, արի անցնենք մենք մեր
մնացած section-ներին ու մեր դիտողներին ու ունկնդրողներին հրաժեշտ տանք։ Շատ լավ, կհանդիպենք հաջորդ դասում։ Այո։